Ընդհանրապես Ադրբեջան գոյություն չունի, ոչ արևելյան, ոչ արևմտյան, ոչ հյուսիսային, ոչ հարավային։ Ոչ էլ ադրբեջանական պետություն ա գոյություն ունեցել, ոչ էլ ազգ գոյություն ունի։ Չկա տենց ազգ։ Երեկ եղավ, բո եղավ։ Ստերով կերակրել մեր ժողովրդին 30 տարիների ընթացքում։ Գերեզմանատները լցնելով, մարդիկ հայրենասիրությունից ելնելով, կյանքն են զոհել, ապագա են զոհել, կյանքը չտեսած հողի տակ են մտել, հանուն հայրենիքի, հանուն այդ դրոշի, հանուն արդարության, հանուն անկախության, որը սակարկության ենթակա չէ ու չպետք է լինի անգամ մտքերում։ Մենք չպետք է խոսենք մեկը մյուսին հանրապետության հրապարակում կախելու մասին, Ալիևի կախաղան պիտի հանենք, մարդասպանին, նրան ռեժիմին, որը հիմա բոլորիս երեխաներին սպառնում է, բոլորիս ծերերին գլուխ կտրելու մասին իրենց մոտ մոլուցք է, իրենց Սաֆարովին չեն հեռուսացրել, այդ վերջին պատերազմի ժամանակ Արցախում ծերունու նկատմամբ նույն գլուխ կտրելուն չեն հեռուսացրել։ Պարզ չի, ինչ խաղաղության մասին խոսք կարող է լինել։ Ինչ խաղաղության մասին խոսք կարող է լինել, եթե իրենց արյունոտ կեղտոտ ձեռքերի վրա դեռ հայի արյունը չի չորացել։ Ինչի մասին ենք խոսում, երբ որ մեր եկեղեցիները պայթեցնում են, քրիստոնյա աշխարհը ուր ա նայում։